Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, սույն թվականի հուլիսի 12-ին Ադրբեջանի կողմից հարձակում ձեռնարկվեց Տավուշի մարզի մեր սահմանապահ դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի զինված ուժերը ոչ միայն ետ մղեցին հակառակորդի հարձակումները, այլև նրան պատճառեցին էական վնասներ։ Ադրբեջանական կողմը կրել է բազմաթիվ կորուստներ, այդ թվում սպառազինության և ռազմական տեխնիկայի, ներառյալ գերժամանակակից տեխնիկայի, ինչը հայկական ռազմական ուժի, մտքի և ռազմաարդյունաբերական համալիրի ակնհայտ հաղթանակն է։ Շատ ավելի ուժեղ էր հակառակորդին հասցված բարոյահոգեբանական հարվածը, և սահմանին տեղի ունեցած դեպքերի արդյունքում Ադրբեջանում ներքաղաքական անկայուն վիճակ է ստեղծվել, ինչը այդ երկրի ղեկավարությանը ստիպում է դիմել նորանոր սադրանքների, ներքին դժգոհության էներգիան Հայաստանի և Արցախի դեմ ուղղորդելու համար։ Այս ամենի ֆոնին հարկ եմ համարում կատարել մի քանի կարևոր արձանագրումներ։ Նախ, Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա, և ևս մեկ անգամ պիտի ընդգծեմ, որ այն դիրքերը, որոնք դարձել են վերջին երկու շաբաթվա իրադարձությունների կիզակետ, գտնվում են Հայաստանի ինքնիշխան տարածքում և Հայաստանին ուղղված Ադրբեջանի մեղադրանքները իր դեմ ագրեսիայի վերաբերյալ պարզապես անհեթեթ են։ Ադրբեջանը հարձակում գործեց այն ժամանակ, երբ Հայաստանը ներգրավված էր Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման խաղաղ գործընթացում և այն պայմաններում, երբ Ադրբեջանը հրաժարվում էր բանակցել հակամարտության հիմնական կողմի Արցախի հետ։ Ադրբեջանի բոլոր հարձակումները վճռականորեն ետ մղվեցին և հայկական կողմը առավել քան ամրացրեց իր դիրքերը սահմանագծում։ Ադրբեջանական այն միֆը, թե նրա բանակը կարող է հաղթել հայկական բանակին և հետևաբար Հայաստանը և Արցախը պետք է զիջումների գնան, հօդս ցնդեցին։ Մենք երկար ժամանակ Ադրբեջանին հորդորում ենք չփորձել մեզ հետ խոսել ուժի դիրքերից, ուժի լեզվով և ուժի սպառնալիքներով։ Եվ հիմա կարող ենք ասել, Հայաստանը ոչ միայն մերժեց ուժի սպառնալիքը դիվանագիտական սեղանի շուրջ, այլև մարտի դաշտում ցույց տվեց, որ դրանք անհիմն են և չեն արտացոլում ուժերի իրական հարաբերակցությունը։ Երբ ասում եմ ուժերի իրական հարաբերակցություն, նկատի չունեմ միայն սպառազինությունների և զինված ուժերի քանակը, այլ նախ և առաջ նրանց գործողությունների որակը, կառավարման մակարդակը։ Հիմա կարող ենք վստահ ասել, որ Հայաստանի զինված ուժերը, հայոց բանակը ոչ միայն ցուցաբերեցին բարձրագարկ մարտունակություն, այլև տարածաշրջանի ամենամարտունակ և ամենաինտելեկտուալ բանակի համարումը վերահաստատեցին։ Եվ սա պարզապես հայտարարություն չէ, այլ հուլիսի 12-ից հետո տեղի ունեցածի մանրավասն վերլուծությունից բխող հետևություն։ Մեր բանակը ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ համազգային հպարտության աղբյուր և Տավուշում ևս մեկ անգամ վերահաստատեց իր այս կարգավիճակը։ Կարևոր եմ համարում նաև այն, որ Հայաստանի հասարակությունը ցույց տվեց միահամուռ աջակցություն և վստահություն իր լեգիտիմ կառավարությանը և զինված ուժերին։ Կուզենայի առանձնահատուկ ընդգծել Սփյուռքի մեր հայրենակիցների միասնությունը, Հայաստանին իրենց օգնելու նվիրումը, խոհեմությունը և սթափությունը։ Սփյուռքի մեր հայրենակիցները այս օրերին ևս մեկ անգամ ցույց դրեցին, որ մենք մեկ ամբողջություն ենք, մեկ ընտանիք, մեկ ոգի և մեկ ինքնություն։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, անցած այս օրերին միջազգային համայնքի առջև մենք ցուցաբերեցինք պատասխանատու և վստահ պահվածք։ Մենք հավատարիմ մնացինք կրակի դադարեցման 3 պայմանավորվածություններին,
որոնք հաջորդաբար խախտվում էին Ադրբեջանի կողմից, ամեն անգամ նրա զինված ուժերին պատճառելով նոր կորուստներ։ Մենք հանդես չեկանք Ադրբեջանի ժողովրդին եւ նրա քաղաքացիական ենթակառուցվածքներին ուղղված սպառնալիքներով, անգամ այն պայմաններում, երբ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը սպառնում էր հրթիռակոծել Մեծամորի ատոմակայանը։ Այս սպառնալիքը ի դեպ պետք է դառնա լրջագույն միջազգային քննության առարկա, որովհետև ի ցույց է դնում ահաբեկչական պետություն լինելու Ադրբեջանի էությունը։ Հուլիսի 12-ից հետո միջազգային հանրությունը հանդես եկավ հրադադարի խախտումները դատապարտելու եւ բռնությունը դադարեցնելու բազմաթիվ կոչերով։ Հրադադարի վերականգնման գործում մեծ ներդրում ունեն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները եւ նրանց երկրները։ Այս տեսակետից հատկապես արդյունավետ էր Ռուսաստանի Դաշնության ներգրավումը, որն արտահայտվեց ինչպես արտաքին գործերի նախարարության, այնպես էլ զինված ուժերի գլխավոր շտաբների մակարդակով։ Միակ երկիրը, ով փորձում էր ոչ թե հանդարտեցնել իրավիճակը, այլ առավել մեծ բռնություններ հրահրել, Թուրքիան էր։ Հաշվի առնելով այդ երկրի ապակայունացնող եւ ագրեսիվ քաղաքականությունը իրեն սահմանափակցող մի շարք տարածաշրջաններում եւ ավանդական հակահայկական քաղաքականությունը, որը արտահայտվում է հայոց ցեղասպանության արդարացմամբ, Թուրքիայի այս գործելակերպը մեծ հաշվով անակնկալ չէր։ Բայց նրա ագրեսիվության աճը առաջ է բերում մեր քաղաքականության որոշակի վերանայման անհրաժեշտություն, այդ թվում Թուրքիայի ագրեսիվությունը զսպելու միջազգային ֆորմատներում մեր մասնակցության ծավալների իմաստով։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, որևէ կասկած չկա, որ այս փորձությունից մենք դուրս ենք գալիս հաղթանակած եւ վստահ մեր ուժերի, մեր ժողովրդի եւ հասարակության տոկունության վրա։ Բայց մեզ անհրաժեշտ է կատարել նաեւ որոշակի հետևություններ։ Մենք չենք կարող անտեսել այն, ինչ տեղի է ունեցել։ Չենք կարող անտեսել այն փաստը, որ 2016 թվականի ապրիլից հետո երկրորդ անգամ Ադրբեջանն ուժ կիրառեց այն դեպքում, երբ արկա էր խաղաղ գործընթաց, երբ արկա էր ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կոչը ձեռնպահ մնալ սադրիչ գործողություններից եւ հռետորաբանությունից։ Ադրբեջանն ուժ կիրառեց այն պահին, երբ ողջ աշխարհն իր ուժերն ու ռեսուրսները կենտրոնացրել էր մարդկությանը պատուհասած համաշխարհային համավարակի դեմ պայքարի վրա։ Բայց եւ այնպես մենք մեր դիրքորոշումը հուլիսյան հաղթական մարտերից հետո ամրապնդել ենք եւ դրանք արտահայտվում են հետեւյալում։ Առաջին, Հայաստանի եւ Արցախի ընդհանուր անվտանգության համակարգը պետք է առավել ամրապնդել։ Այս տեսակետից խիստ կարևորում եմ Արցախի հանրապետության հետ մեր սերտ համագործակցությունը եւ այդ համագործակցությանը արկա սպառնալիքներին համապատասխան նոր բովանդակություն հաղորդելը։ Երկրորդ, Արցախի հանրապետությունը պետք է դառնա բանակցությունների լիարժեք կողմ։ Երրորդ, Ադրբեջանը պետք է հրապարակայնորեն հրաժարվի ուժի կիրառումից եւ վստահելի քայլեր կատարի հակահայկական հռետորաբանությունը դադարեցնելու ուղղությամբ։ Չորրորդ, բանակցությունները պետք է լինեն իմաստալից։ Ադրբեջանի այն մոտեցումը, որ բանակցությունները պատերազմի շարունակությունն են եւ դրանց նպատակը բանակցային սեղանի շուրջ ռազմական խնդիրներ լուծելն է, իմաստազրկում են բանակցային ողջ գործընթացը։ Բանակցություններն իմաստ ունեն, եթե Ադրբեջանը պատրաստ է ետ կանգնել իր մաքսիմալիստական մոտեցումից եւ պատրաստ է փոխզիջման։ Առանց որևէ սահմանափակման Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը, Հայաստանի եւ Արցախի բնակչության անվտանգությունը չեն կարող զիջվել որևէ պարագայում։ Հինգերորդ,
Վերջին օրերին Ադրբեջանը թիրախավորեց Տավուշի մարզի մի շարք գյուղերի սահմանամերձ բնակավայրերի քաղաքացիական բնակչությանը եւ ենթակառուցվածքներին։ Ադրբեջանին զենք մատակարարող երկրները պետք է հստակ գիտակցեն, որ այդ զենքի օգտագործումը խաղաղ բնակչության դեմ հանցագործություն է, քանի որ այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ Հայաստանի զինված ուժերի եւ խաղաղ բնակչության դեմ կռվում է ոչ թե Ադրբեջանը, այլ օտարերկրյա ճշգրիտ մահաբեր զինատեսակներ արտադրող միջազգային կորպորացիաներ իրենց մասնագետներով հանդերձ։ Արդեն երրորդ տասնամյակը ձգվող հակամարտությունը լուրջ վնաս է հասցնում Հայաստանի սահմանավերձ բնակավայրերին եւ Արցախում ապրող մարդկանց եւ խախտում է նրանց քաղաքական, տնտեսական, բնապահպանական, տեղաշարժի եւ այլ իրավունքներ։ Այն մոտեցումը, որ այդ իրավունքները կարող են իրացվել միայն հակամարտության կարգավորումից հետո, ընդունելի չէ։ Հակամարտության գոտում ապրող մարդկանց խնդիրները պետք է դառնան բանակցային օրակարգի առաջնային մաս։ 6. Հրադադարի պահպանման մոնիտորինգը, որը գոյություն ուներ մինչև համավարակը, փաստացի խիստ սահմանափակ է։ Անհրաժեշտ է ներդնել արդյունավետ միջազգային մոնիտորինգ, որը լինի մշտական եւ ունենա ստուգողական մեխանիզմներ, որոնք կարձանագրեն, թե երբ եւ որ կողմն է խախտել հրադադարը։ Նմանօրինակ մոնիտորինգային գործունեություն կարող է իրականացնել ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի գրասենյակը, որն ունի տարածաշրջանում տարիների փորձառություն եւ կարող է ապահովել ԵԱՀԿ դիտորդների մշտական ներկայությունը տարածաշրջանում, թե պետական սահմանին եւ թե շփման գծում։ Զինվորականների միջև տեղում ուղիղ կապի ապահովումը արդյունավետ գործիք է միջադեպերը կանխելու եւ պարզաբանելու ուղղությամբ։ 7. Հակամարտության խաղաղ կարգավորման նպատակով Հայաստանը շարունակելու է աշխատել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Մենք վճռականորեն մերժել եւ մերժելու ենք հակամարտության շահարկմամբ տարածաշրջանը ապակայունացնելու Թուրքիայի փորձերը։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, հուլիսյան հաղթական մարտերը ցույց տվեցին, որ 2018 թվականի ոչ բռնի, թավշյա, ժողովրդական հեղափոխության, դրան հետևած ժողովրդավարացման, կոռուպցիայի դեմ պայքարի, բարեփոխումների, բանակի զարգացման նոր հայեցակարգի արդյունքում մեր երկիրն ու հասարակությունը դիմակայունության ու համախմբվածության նոր մակարդակի են հասել։ Մեզ կարելի է ոգևորվել այս փաստից, բայց եւ այդ ոգևորությունը պետք է փոխակերպվի ամենօրյա ստեղծարար աշխատանքի, մեր երկրի տնտեսական, քաղաքական, ռազմական ու դիվանագիտական պոտենցիալը զարգացնելու ուղղությամբ։ Եվ մենք կհաղթենք, որովհետև մեր հաղթանակը արդարության հաղթանակն է, ճշմարտության հաղթանակն է, մարդկության հաղթանակն է։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այժմ առաջարկում եմ անցնել կառավարության 2020 թվականի հուլիսի 23-ի հերթական նիստի օրակարգին։ Նախ պիտի օրակարգը հաստատենք, առաջարկներ, դիտողություններ օրակարգի վերաբերյալ չկա, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ չզեկուցվող հարցերի փաթեթի ընդունմանը, դեմ չկա, փաթեթը ընդունված է, անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը։ Քննարկում ենք հարց համար 10 Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեին վերաբաշխում
Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի համար 1919 որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզպետարանին գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, հաշվի առնելով հայ-ադրբեջանական սահմանի վերջին օրերին տիրող լարված դրությունն անհրաժեշտություն է առաջացել ընդունել Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեում վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի համար 1919 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզպետարանին գումար հատկացնելու մասին կառավարության որոշման նախագիծը արկա նախագծով հաշվարկների արդյունքում կարողացել ենք վերհանել, որ շուրջ 150 միլիոն դրամի վնաս է հասցվել Տավուշի մարզի սահմանամերձ համայնքներին եւ առաջարկում է հրատապության կարգով 25 միլիոն դրամ տրամադրել Տավուշի մարզպետարանին եւ գույքագրման ու գնահատման աշխատանքային խմբի վերհանած արդյունքների հիման վրա հնարավորություն ստեղծել արագ վերականգնել հասցված վնասը։ Առաջարկում է գումարի մի մասը կանխավճարով հատկացնել աշխատանքը շուտապույտ սկսելու համար, որը նաև բարոյական կարևոր դեր կունենա մինչև ամբողջական վերջնական գնահատման ավարտը։ Նաև նախագծին կից ներկայացված է ցուցակը ըստ համայնքների եւ ըստ բնակիչներին հասցված վնասների, առաջարկում է Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեի Հայաստանի Հանրապետության կառավարության պաուստային ֆոնդից 25 միլիոն դրամ հատկացնել Տավուշի մարզպետարանին։ Որոշակի խմբագրումներ ունեցել ենք ֆինանսների նախարարության առաջարկությամբ, համաձայնեցված է, առաջարկում ենք ընդունել այդ տեսքով, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ։ Այս փուլում մենք նախնական ուղղակի արագ գումար ենք հատկացնում, որպեսզի աշխատանքները սկսեն, հետագա ավելի լայնածավալ աշխատանքներ իրականացնելու համար եւ ես ուզում եմ մեր հանրությանը տեղեկացնել, որ կառավարության նախորդ նիստի դռնփակ հատվածում մենք քննարկում ունեցանք եւ այդ քննարկման բովանդակությունը շատ չմանրամասնելով ուղղակի արձանագրեմ, որ մենք եկանք այն եզրակացության, որ մենք սահմանապահ գյուղերի նկատմամբ հայեցակարգի այնտեղ վարվող քաղաքականության հայեցակարգային փոփոխություն պետք է իրականացնենք եւ այդ փոփոխությունը եթե շատ հասկանալի եւ մատչելի լեզվով ներկայացնենք հետեւյալն է ընդհանուր առմամբ կամ կարող է ընկալվել կամ կարող է տպավորություն ստեղծվել որ կա կոնտեքստ որ այդ գյուղերը միևնույն է գտնվում են գնդակոծման ուղիղ նշանառության տակ եւ հետեւաբար այնտեղ տեղի ունեցող վերականգնման աշխատանքները արվում էին մի փոքր այս տրամաբանությամբ։ Մենք պետք է տրամաբանությունը փոխենք եւ սահմանապահ գյուղերը պետք է ոչ թե եւ ոչ միայն ուղակի վերականգնվեն, այլև մենք պետք է ունենանք այդ գյուղերի բնակավայրերի զարգացման կոնկրետ քաղաքականություն, կոնկրետ ռազմավարություն եւ մենք պետք է արձանագրենք, որ սահմանապահ գյուղերում Հայաստանը ոչ թե ավարտվում է, այլ սահմանապահ գյուղերից Հայաստանի Հանրապետությունը սկսվում է։ Եվ ինչպես ընդունված է ասել, որ օրինակ անցման այդ սահմանային անցագրային կետերից է սկսում երկրից առաջին տպավորությունը, նույն տրամաբանությունը մենք պետք է իրականացնենք սահմանապահ գյուղերում։ Մեր երկրի դիմակայունության, մեր երկրի մարտունակության եւ մրցունակության ամենակարևոր ցուցիչը պետք է լինի սահմանապահ գյուղերում մեր իրականացվող քաղաքականությունը։ Իհարկե, ես չեմ ուզում, որ մենք շատ, այսպես ասած, ակնկալիքների շատ բարձր նշաձող դնենք, որովհետև դա 1-2 օրում տեղի չի ունենա, դա երկարատև աշխատանք պահանջող գործընթաց է, բայց սահմանապահ գյուղերի բնակիչները այս ոգին, այս տրամադրությունը
այս գործելակերպը պետք է զգան եւ դա պետք է սկսվի օր առաջ, րոպե առաջ եւ մենք դրա վերաբերյալ արդեն քննարկումներ ունեցել ենք մի քանի այս օրերին իմ խորհրդականն է գտնվում այնտեղ արդեն 10 օր մոտավորապես տեղում իրավիճակին ծանոթանալու քաղաքաշինության կոմիտեի նախագահի պարտականություններ կատարող Արմեն Ղուլարյանն է այցելել տեղում իրավիճակին ծանոթանալու մեր այլ գործընկերներ են այցելել եւ մենք աշխատելու ենք հետեւողական հանդարտ այս քաղաքականությունը առաջ տանելու համար եւ այսօր սկսում ենք շատ փոքրից 25 միլիոն դրամ ենք հատկացնում այդ գյուղերում աշխատանքները սկսելու համար խնդրեմ պարոն Հարությունյան Պարոն վարչապետ, ուզում եմ զեկուցել, որ Կիրակի օրը մարզպետի հետ այցելել ենք մի շարք հրետակոծված գյուղեր եւ դպրոցներ, դիտարկել ենք ապաստարանները դպրոցների եւ մարզպետի հետ ունենք այդպիսի որոշում ամբողջական մոնիտորինգ անելու եւ անհրաժեշտության դեպքում այստեղ էլ նույնպես միջոցներ հատկացնելու, որպեսզի իրավիճակը բարելավի ապաստարանների հետ կապված Ընդհանուր առմամբ դպրոցները ունեն նման հնարավորություններ, բայց այնուամենայնիվ որոշակի փոփոխություններ անհրաժեշտ է կատարել։ Շատ լավ, ես կարծում եմ, որ կարևոր է նաև արձանագրել, որ այդ գյուղերում առաջին հերթին ամենակարևորը քաղաքաշինական շատ լուրջ աշխատանք պետք է կատարվի, քաղաքաշինական նախագծման շատ լուրջ աշխատանք պետք է կատարվի, բայց այստեղ խնդիրը միայն շենքերը եւ շինությունները չեն։ Խնդիրը այդ համայնքների կյանքի առօրյայի աշխատանքի բովանդակությունն է։ Որտեղ մենք պետք է արձանագրենք, մարդը ոչ միայն այնտեղ պետք է ապրի, մարդը այնտեղ պետք է ունենա զբաղմունք, մարդը այնտեղ պետք է ունենա եկամտի աղբյուր, մարդը պետք է այնտեղ ունենա բարեկեցություն կառուցելու հնարավորություն։ Եվ մեր խնդիրն է այդ հնարավորությունները զարգացնել աշխատանքով բարեկեցություն կառուցելու հայեցակարգը պետք է իրականանալու իրական հնարավորություն ունենա սահմանապահ գյուղերում, նաև ինչպես մնացած հանրապետությունում։ Խնդրեմ, պարոն Ղուլարյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ։ Ձեր հանձնարարությամբ Քաղաքաշինության կոմիտեի պատասխանատուների հետ ամսի 21-ին հուլիսի եղել եմ Տաուշի մարզում, հանդիպում եմ ունեցել մարզպետի, համայնքի ղեկավարի Բերդի տարածաշրջանի, հանդիպել ենք նաև ձեր խորհրդական պարոն Ղուկասյանի հետ, այցելություններ ենք կատարել սահմանամերձ այն գյուղերը, որոնք որ իրականում առավել վնասներ էին կրել, Ներքին Կարմիր աղբյուր, Այգեպար եւ Չինարի գյուղեր։ Ինչպես որ դուք նախանշել էիք, մենք աշխատանքները կազմակերպեցինք այնպես, որպեսզի խնդիրները բաժանեցինք 3 մասի՝ կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ խնդիրների եւ արդեն մարզպետարանի խմբերը աշխատում են, հաշվառումները ճշգրտումները կատարվում են, վերականգնման աշխատանքները նույնպես ընթացքի մեջ են, արդեն 7 տան վերականգնման աշխատանքները ընթանում են, նաև 10 տան ուղղությամբ մաքրման աշխատանքներն են կատարվում, այսօր առավոտյան եմ ճշտել այդ թվերը։ Մենք ուսումնասիրեցինք նաև յուրաքանչյուր գյուղում կար մեկական առավել վնասված տուն, այդ տնտեսությունները այցելեցինք, մոտեցումները միանշանակ չեն, ես ձեզ տեղեկանք եմ հանձնել, որտեղ մենք մեր կարծիքը շարադրել ենք եւ կարծում ենք, որ առաջին հերթին պետք է Չինարի տան վերականգնման աշխատանքները իրականացնել, որի ընտանիքը բազմազավակ 10 հոգուց է բաղկացած ընտանիքը, 5 երեխա եւ նաեւ սեփականատերը առաջարկում է, որպեսզի իրեն հողամասը բավականին մեծ է 2100 քառակուսի, իրականացնել շինարարությունը ավելի հուսալի հատվածում, որը մենք գտնում ենք նպատակահարմար, սակայն պետք է ուրեմն
մաքրվի բոլոր այդ հին կիսավեր շինությունները, տունը եւ ամբողջությամբ, ինչպես որ ձեր պահանջն է, բարեկարգված լիարժեք օժանդակ շինություններով, ցանկապատով, ցանկատարությունները, տնկիները ամբողջությամբ վերականգնված փոխանցվի, հանձնվի բնակչին։ Նաև մենք ուսումնասիրել ենք դեռևս այդ 3 գյուղերում առավել անվտանգ տարածքների, հողատարածքների ուսումնասիրություն, ընտրություն կարելի ասել եւ նաև առաջարկել ենք համայնքի ղեկավարին, որ արդեն նախաձեռնի եւ սկսի հողհատկացման աշխատանքները, որտեղ մենք պետք է հատակագծենք, նախագծենք նոր կերպարի, նոր ճարտարապետական ոճով, ազգային ճարտարապետական ոճով թաղամասեր եւ այդ թաղամասերը նույնպես քննարկելով ձեր հետ, քննարկելով կառավարության հետ ներկայացնենք այն խումբը, որը կարիքավորների, որոնց կարելի է հատկացնել։ Մենք գտնում ենք, որ աշխատանքները նաև քննարկումներ ենք ունեցել, պարոն վարչապետ, ձեր հանձնարարությամբ, երբ կարելի է սկսել այդ ուղղությամբ, կարծում եմ, որ եթե մենք ոչ տրադիցիոն ձևով պետք է սկսենք, գնանք եւ շատ երկար չտևի այդ սկիզբը, մինչև օգոստոսի 10-ը ինձ թվում է մենք կարողանանք սկսել, ավելի շուտ կսկսենք մաքրման հողային աշխատանքների, բայց նախագծի ընտրության եւ նախագծի տեղակապման աշխատանքների հետ միասին կարծում եմ օգոստոսի 10-ին մենք լիարժեք կարող ենք այդ միտումը սկսել։ Մյուս տների հետ կապված, եթե դուք համաձայնություն կտաք մեր առաջարկին, այնտեղ կարող ենք մենք ուղղակի բնակարանների կամ ֆինանսական աջակցության խնդրով առաջնորդվել։ Շատ լավ, ես ուզում եմ պարզաբանել խոսքը ինչի մասին էր, նախորդ կառավարության նիստի դռնփակ հատվածում մենք քննարկեցինք եւ եկանք այն եզրակացության, որ այն տները բնակելի, որոնք այս օրերի ընթացքում հուլիսի 12-ին եւ դրանից հետո տեղի ունեցած դեպքերի արդյունքում ավերվել են, այսինքն ըստ էության հնարավոր չէ վերականգնումը, այդ տները կառավարությունը պետական բյուջեի միջոցներով պետք է վերականգնի, ընդ որում վերականգնում ասելով նկատի չունենք ուղղակի սովորական վերականգնում, այլ նկատի ունենք, որ այդ տարածքը իհարկե բնականաբար սեփականատիրոջ համաձայնությամբ պետք է ամբողջությամբ մաքրվի եւ ձևավորվի բոլորովին նոր միջավայր, բոլորովին նոր ճարտարապետությամբ եւ ինչպես պարոն Ղուլարյանն նշեց, ցանկապատից սկսած բնակելի տնով, ընդ որում նաև այգու հատվածում նույնպես մենք պետք է որոշակի աշխատանքներ անպայման իրականացնենք։ Եվ հիմա պարզվեց, որ այդ ավերված տներից մեկում է, որ ապրում է ընտանիք, այսինքն ապրել են իրենք դեպքերի ժամանակ եւ դրանից առաջ, մենք հիմա այդ հարցը մաքսիմալ արագ կլուծենք։ Մյուս երկու տների դեպքում այլ մեխանիզմներով մենք ուղղակի նաեւ կփոխհատուցենք այդ տների համար սեփականատերերին։ Մնացած հատվածներում տեղի կունենան վերականգնման աշխատանքներ, իսկ երկարաժամկետ առումով մենք կնայենք, թե ինչպես ենք պատկերացնում այդ գյուղերի զարգացումը եւ դրա վերաբերյալ արդեն առանձին հայտարարությամբ կամ առանձին նախագծով հանդես կգանք։ Խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ճիշտ ասած, ես մի պահ ուզում եմ ձեր թույլտվությամբ նախագծի բովանդակային նպատակադրմանը չանդրադառնալ, այլ բյուջեին առնչությանը եւ այդ տեսակետից նկատել այն, որ այն քիչ դեպքերից է, որ Պահոստային ֆոնդը օգտագործվում է հենց իր տրամաբանությամբ, այսինքն ըստ էության Պահոստային ֆոնդը չկանխատեսված ծախսերի համար է նախատեսված, ոչ թե բյուջետավորման գործընթացում բնականon
առաջնահերթությունների հաշվառմամբ չբյուջետավորված ծախսերի ֆինանսավորման համար եւ սա ակնհայտորեն այն դեպքերից է, երբ որ անհնար էր կանխատեսել ու դրանով է նաեւ պայմանավորված բնականոն ընթացակարգերից որոշակի շեղումներ, այսինքն նախագիծը իր մեջ ունի այդ տեսակետից որոշակի առանձնահատկություններ, ինչը այս դեպքում շատ տրամաբանական է եւ ինչպես պարոն Պապիկյանն ասեց, վերջնական խմբագրված տարբերակը արդեն կներկայացվի հաստատման, ուզում եմ ուղղակի ընդգծել, որ պահոստային ֆոնդի օգտագործման տրամաբանության մեջ է ամբողջությամբ տեղավորում այս նախագիծը ի տարբերություն պահոստային ֆոնդից հայցվող այլ շատ նախագծերի։ Շնորհակալ եմ։ Շատ լավ հարցեր, ելույթներ չկա, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 22-ը ներդրումային սոցիալական ծրագրերին հավանություն տալու նոբի սահմանափակ պատասխանատվության ընկերության ուղղակի վաճառքի ձևով հողամաս օտարելու համաձայնություն տալու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն նախագծով առաջարկվում է նոբի սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը ուղղակի վաճառքի ձևով հողամաս օտարել ներդրումային ծրագիր իրականացնելու համար։ Ծրագրով նախատեսվում է Արզումանյան փողոցի թիվ 8A հասցեում գտնվող վթարային շենքի բնակիչներին նոր բնակելի տարածքներ հատկացնելու միջոցով վերաբնակեցնել նոբի ՍՊ ընկերությանը սեփականության իրավունքով պատկանող Արզումանյան փողոցի թիվ 8/1 հասցեում կառուցվող բազմաբնակարան շենքում։ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից համաձայնության դեպքում ընկերությունը պարտավորվում է սեփականության իրավունքով իրեն պատկանող Արզումանյան փողոցի թիվ 8/1 հասցեում կառուցվող բազմաբնակարան շենքից տրամադրել 2200 քառակուսի մետր մակերեսով բնակելի տարածք Արզումանյան փողոցի թիվ 8A հասցեում գտնվող վթարային շենքի բնակիչներին վերաբնակեցնելու նպատակով։ Ընկերությունը պարտավորվում է նաև օտարվող հողամասի սահմաններում նախատեսվող բազմաբնակարային շենքային համալիրի կառուցապատումից հետո Երևան համայնքին տրամադրել 800 քառակուսի մետր մակերեսով բնակելի տարածք սեփական միջոցների հաշվին իրականացնել Արզումանյան փողոցի թիվ 8A հասցեում գտնվող 4-րդ կարգի վթարային շենքի ապամոնտաժման աշխատանքներ, որից հետո շուրջ 350 քառակուսի մետր մակերեսով հատվածը բարեկարգել, կանաչապատել, հիմնել պուրակ եւ նվիրել Երևան քաղաքին։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, այսինքն մենք փորձում ենք ներդնել վթարային շենքերի բնակիչների հարցերը լուծելու մեխանիզմ։ Եթե այս նախագիծը աշխատեց, սա կնշանակի, որ մենք process սկսել ենք եւ վստահություն ունենք արդեն, պատկերացում ունենք, թե ինչպես պիտի այդ հարցը լուծվի, իհարկե երկար ժամանակ քննարկում էինք, այստեղ խնդիրը այն էր, որ պետք է նաեւ ներդրողների կողմից հետաքրքրություն լինի եւ հիմա շատ ուրախ եմ արձանագրել, որ այդպիսի առաջին գործնական կոնկրետ հետաքրքրությունը մենք արձանագրում ենք։ Իհարկե մենք այստեղ ունենք մի փոքր խնդիրն այն է, որ Երևանում իհարկե ավելի գրավիչ կլինի այս process-ը, քան մարզերում, բայց մենք պետք է աշխատենք նաև, որպեսզի մարզերում նույնպես գրավիչ դարձնենք, բայց այս պահին արձանագրենք, որ մենք մեկնարկում ենք ավելի ճիշտ մի process, որի արդյունքներով շատ ավելի լայն հետևություններ հույս ունենք անենք եւ հույս ունենք, որ այս process-ը ընդհանրապես կընդլայնվի, կհայտնվեն նոր հետաքրքրություններ, նոր ներդրողներ, որի արդյունքում վթարային շենքերի ահագնացող խնդրը Հայաստանի Հանրապետությունում կսկսի լուծվել։ Խնդրեմ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունվում է։ Քննարկում ենք Սահմանադրական դատանի դատավորի պաշտոնում տեխնացու առաջադրելու մասին հարցը։ Զեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդվարդ Աղաջանյան։ Խնդրեմ, պարոն Աղաջանյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով Սահմանադրության 166-րդ հոդվածի առաջին մասով եւ 213-րդ հոդվածի 3-րդ մասով Հայաստանի Հանրապետության կառավարությանը առաջարկվում է Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում առաջադրել Վարամ Ավետիսյանի տեխնացությունը։ Հարգելի գործընկերներ, պարոն Ավետիսյանը այս պահին ներկա է գտնվում կառավարության նիստերի դահլիճում, հարցեր ունեք կարող եք դիմել։
Պարոն Ավետիսյան, նախ ես կխնդրեի մի քանի բառով ներկայացնեիք ձեզ կառավարության անդամներին եւ հանրությանը եւ 1-2 բառով ձեր պատկերացումները ներկայացնեիք համանդրական դատանում ձեր հնարավոր գործունեության վերաբերյալ, ինչու հնարավոր, որովհետեւ տեխնացությունը առաջադրում է կառավարությունը եւ ազգային ժողովում դեռ պետք է քննարկումներ ունենաք եւ ընտրությունը պիտի կատարի ազգային ժողովը։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան։ Շնորհակալություն։ Որպես Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու իմ մոտեցումները ապագա եթե հնարավորությունը իհարկե ընձեռնվի ազգային ժողովի կողմից Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում պատկերացնում եմ ապահովել առավելագույնս ապահովել Սահմանադրական դատարանի դատավորի անկախությունը, ապա քաղաքականացվածությունը, անաչառությունը, ինչպես նաև հաշվի առնելով մեր երկրում ձևավորված իրողությունները, նաև ապահովել ժողովրդավարության ամրապնդման եւ զարգացման գործում Սահմանադրական դատարանի դերակատարությունը։ Մենք գիտենք, որ ժողովրդավարությունը եւ ժողովրդավարական արժեքները դրանք կարծրացրած կայուն կատեգորիաներ չեն, հասարակության զարգացման հետ մեկտեղ նաև ժողովրդավարության եւ ժողովրդավարական արժեքների նկատմամբ մոտեցումները ապրում են, այսպես ասած, էվոլյուցիա եւ ենթադրում եմ նաև, որ Սահմանադրական դատարանը իհարկե հիմքում ունենալով անհատի հիմնարար իրավունքներն ու ազատությունները պետք է գործի այդ տրամաբանությանը զուգահեռ եւ արդյունավետ կերպով ապահովի օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունների ներդաշնակ գործունեության ապահովումը, նորմատիվ ակտերի սահմանադրականության որոշման արդյունավետ գործընթաց։ Ըստ էության, քանի որ ես չէի տեղեկացվել, որ պետք է ելույթ ունենամ, կփորձեմ հարցերի ձևով ներկայացնել իմ գնահատականները, մոտեցումները կոնկրետ երևույթների նկատմամբ, բնականաբար հաշվի առնելով նաև Սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուի վարքագծի նկատմամբ գոյություն ունեցող օրենսդրական սահմանափակումները եւ առավել հանգամանալից պլանավորում եմ իմ մոտեցումներն ու գնահատականները ներկայացնել ազգային ժողովում։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիսյան, եթե կարելի է ներկայացրեք ձեր կենսագրությունը եւ ձեր անցած աշխատանքային ճանապարհը, գործունեությունը։ Մասնագիտական աշխատանքային գործունեությունը սկսել եմ 1999 թվականից, դատախազությունում որպես ավագ քննիչ, ստաժոր ավագ քննիչի պաշտոնում, հետագայում թեկնածուական ատնախոսությունս Ռուսաստանի Դաշնությունում պաշտպանելուց հետո անցել եմ դասախոսական աշխատանքի, մասնավորապես 2002 թվականից դասավանդում եմ Երևանի Պետական Համալսարանում, ներկայումս զբաղեցնում եմ քաղաքացիական իրավունքի ամբիոնի վարիչի պաշտոնը, զուգահեռ զբաղվել եմ նաև մասնավոր պրակտիկայով, այսինքն տարբեր մեր հանրապետության մասշտաբով խոշոր կազմակերպություններում զբաղեցրել եմ իրավաբանական ծառայության ղեկավարի պաշտոնը, գլխավոր իրավախորհրդատուի պաշտոնը, շատ կարճ ժամանակահատված պաշտոնավարել եմ դատախազությունում որպես օտարերկրյա դատարաններում պետական շահերի պաշտպանության բաժնի ավագ դատախազ, նշեմ նաև, որ 2012 թվականից նշանակվել եմ ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի դեմոկրատիայի զարգացման միջազգային ինստիտուտի Երևանյան մասնաճյուղի տնօրեն եւ պաշտոնավարման այս 8 տարիների ընթացքում հաշվի առնելով տվյալ միջազգային կազմակերպությանը ընձեռնված մանդատի շրջանակները
իրականացրել ենք դեմոկրատիայի, պարլամենտարիզմի եւ ընտրական իրավունքի իրականացման հետ կապված տարատեսակ ծրագրեր, ԱՊՀ մասնակից պետությունների տարածքում նաեւ դիտորդական առաքելություններ, այսինքն իմ աշխատանքային փորձը ներառում է ինչպես մասնավոր հատվածը, այնպես էլ հանրային իրավունքի հատվածը իմ կողմից նշված դրսևորումներով։ Բարձրախոսը միացրեք անջատված։ Կարծում եմ, որ ունեմ բավարար կամ ավելի կոնկրետ անհրաժեշտ մասնագիտական գիտելիքներ, կենսափորձ եւ անհրաժեշտ սկզբունքայնություն, որպեսզի կարողանամ պատշաճ ձևով իրականացնել Սահմանադրական դատարանի դատավորի պարտականությունները։ Շատ լավ, ավելացնեմ նաև, որ դուք իրավագիտության դոկտոր եք։ Այո, 2014 թվականին պաշտպանել եմ իմ դոկտորական ատենախոսությունը, 2015 թվականին նաև ստացել եմ պրոֆեսորի գիտական կոչում։ Շնորհակալություն, հարցեր տեխնացուին։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ Վահրամ Ավետիսյանի տեխնացությունը որպես Սահմանադրական դատարանի դատավորի տեխնացու առաջադրելու։ Դեմ չունենք, որոշումն ընդունված է, պարոն Ավետիսյան, ձեզ հաջողություններ ենք մաղթում ազգային ժողովի քննարկումներում եւ ընտրվելուց հետո, ընտրվելու պարագայում, ընտրվելուց հետո հաջողություններ նաև Սահմանադրական դատարանի դատավորի կարգավիճակում։ Շնորհակալ ենք շատ։ Հարգելի գործընկերներ, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, շնորհակալ եմ կառավարությանը իմ որպես Սահմանադրական դատարանի դատավորի տեխնացուի, ապաքաղաքանացված տեխնացուի նկատմամբ ցուցաբերած վստահության համար, կրկին ցանկանում եմ ընդգծել Սահմանադրական դատարանի առանցքային դերակատարությունը մեր հանրային կյանքում եւ Սահմանադրական դատարանի դատավոր ընտրվելու պարագայում ըստ էության պարտավորվում եմ իմ մասնագիտական եւ մարդկային որակների առավելագույնը ներդնել Սահմանադրական դատարանի հանրային հեղինակությունը բարձրացնելու, Սահմանադրական դատարանի դատավորի բարձր կոչմանը արժանի լինելու, ինչպես նաև Սահմանադրական դատարանի անկախությունն ու անաչառությունը ապահովելու գործում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ, հաջողություններ ենք մաղթում։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի դռնբաց հատվածի ավարտվեց եւ մենք եւս մեկ